Կառավարության նիստի օրակարգին հասնելուց առաջ Արայիկ Հարությունյանն անդրադարձել է առաջնագծում տիրող վիճակին։ Մարտի 24-25-ի սադրանքներից հետո փոփոխություններ չկան։ Փառուխում տեղակայված են խաղապահուժերը, քարագլխի հիմնական մի քանի բարձունքներում ամենաբարձր կետում տեղակայված են Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները, նաև կամավորականներ եւ նաև ԱԱՑ ստորաբաժանումներ։ Լեռնաշղթայի որոշ բարձունքներում գտնում են ադրբեջանական ստորաբաժանումներ եւ նաև ռուսական խաղաղապահներ արդեն Երևանից գտնում են նաև Քարագլուխ հատվածում, ոչ միայն Փառուխ հատվածում, այլ Քարագլուխի հատվածում։ Թշնամու առաջխաղացումը կասեցված է, բայց Ստեփանակերտը պնդում է, որ ադրբեջանցիները հետ քաշվեն ելման դիրքեր։ Դա մեր պահանջն է, դա մեր դիրքորոշումն է եւ շարունակում ենք պաշտպանել այդ դիրքորոշումը։ Արտաքին քաղաքականության հարցում էլ առաջնահերթություններն ամփոփեն։ Վերջին զարգացումները ակնհայտ ցույց տվեցին, որ Արցախի անկախության միջազգային ճանաչումը անհետաձգելի է։ Արցախի ժողովրդի, Արցախի հանրապետության ինքնորոշման միջազգային նորմը մեր գլխավոր ուղեցույցն է լինելու։ Մենք դրանից չենք շեղվելու, սա միանշանակ։ Կառավարության նիստում քննարկվել է եղած միջոցներն ըստ կարևորության ծախսելու խնդիրը, առաջնահերթությունները չեն փոխվել, վերահսկումը լինելու է առավել խիստ։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Տիգրան Պետրոսյան, ժամը լրատվական։